Ըստ ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի հունվարի 8-ից 9 Հայաստանի Հանրապետության ոստիկանության տարբեր ստորաբաժանումների կողմից բացահայտվել է հանցագործության 56 դեպք, որից 3-ը նախկինում կատարված։ Մասնավորապես մարմնական վնասվածք հասցնելու և անձնական ունեցվածքի գողության 10-ական, խարդախության 9, պաշտոնյական լիազորությունների չարաշահման 4, խուլիգանության ու ծեծի 3-ական, յուրացման կամ վատնման ջրային կենդանիներ արդյունահանելու և սպանության սպառնալիքի 2-ական, գույքի դիտավորությամբ վնասման, զինամթերքի արգրավման, ապօրինի ծառահատման, կեղծ դեղեր պատրաստելու կամ իրացնելու, սառը զենք կրելու, անհետաձգելի միջամտության որոշումը խախտելու, սպառողների խաբելու ու 16 տարին չլրացած անձի նկատմամբ անառակաբարո գործողություններ կատարելու 1-ական դեպք։ Հայտնաբերվել է 1-ան հետ կորած 11 հետախուզվող կամավոր ներկայացել 4-ը։ Գրանցվել է զենք զինամթերքի կամավոր հանձնման 6 դեպք։ Նախկինում կատարված հանցագործություններից բացահայտվել է անձնական ունեցվածքի գողության 2 և մարմնական վնասվածք հասցնելու 1 դեպք։ Անցած 1 օրվա ընթացքում Հանրապետությունում արձանագրվել է ճանապարհատրանսպորտային 12 պատահար, ինչ հետևանքով 1 մարդ զոհվել է, 17-ը ստացել տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։